yapmaz mı? İmpor mali ameliyat hayatının 2016 için Ankara Umkuzey Kur Hektar 20 anına ve Medine'yi anına Kımar Zilki anına İnsanlar da Mehmet Mehmet Ես ասած ոչ թե եւ ուրախենք եւ պարտականություններ ավելի մեծանում որովհետեւ շատ գեղեցիկ զգացում եմ զգացողություն ավելի շատ Մուսանական երկիչը մեկ երաժշտություն էր բոլորին տրված էր բոլորին տրված Ախուն Խաչատուրի գործներ ճրակի ճրակի այո ճրակի Եվ մենք մեր ջրապին շատ լավ արեցինք։ Մենք ստացանք 4-10 1-9 նորից ուղակի ձևի համար, որ ունի այլ թողել ենք։ Մեզ հետևում է 9-ը։ Այսինքն բացատրությունը չկա, ինքը ուղակի 9-ը թող լինի։ Ուրեմն թեմատիկը մենք ընտրեցինք նորից ամենաբարդը։ Այսօր այսօր այսինքն մենք ընտրենք բարդը մեր սահմաններում, մեր կարողության հնարավորության սահմաններում փորձել ենք ցույց տալ թեմատիկ բարի նշանակությունը ոչ թե բարային շարժումներ կատարելն էր, այլ թեման ճիշտ ներկայացնելը։ Ես ցույց տասված կասկածում եմ, ինչ եմ կասկածում, որովհետև ինձ համար դա 50-50 էր, այսինքն ես մինչև մասնակցել եմ, մինչև այդ փուլը հասնել եմ, մինչև ներկայանալ այդ փուլում Կոմիտասի կերպարանքով, ես մտածում էի, սա կամ ստացվել է, կամ չէ։ Ես տատանվում էի, ամենատատանվում ինձ համար 50-50 էր, որովհետև շատ դժվար էր, շատ բարդ էր, ամեն ինչ էր բարդ, հենց երաժշտությունը, ամեն անգամ փորձից հետո հենց այդ երաժշտությունը լսելիս երբ որ տեղափոխվում էր մտքով սեղասպանություն, երբ որ մտքով տեղափոխվում էր մեր հանճարին, մի խոսքով, ու երաժշտությունը դեռ տրամադրում է շատ հանճարեղ երաժշտություն էր։ Ընդհանրապես մտքով գնում էր գեզեր, հետո չգիտեմ տեղափոխվում էր լեզուն, հետո գալիս էր նորից այդ մշակույթի տուն, հետո մինչև հասկանում էր, որ դու մշակույթի տունն ես, ուղիղը ծովը բերված, ու ընկեր Արսենի հետ նստում էինք ժամերով, անկեղծ եմ ասում, ու չէինք խոսում, երկուսս էլ տպավորությունների մեջ էինք։ Ընդենց եղավ բավականին ժամանակ, մոտավորապես մի 5 օր անընդհատ ընկեր Արսենի հետ այդ մտքերով էինք ու կապչունի այն ինձ համար ստացվեց այն առումով, որ մենք կարողացանք մեր արի միջոցով, Կոմիտասի միջոցով եւս մեկ անգամ մեր ժողովրդին հիշեցնել, որ մենք ունեցել ենք 1915 թվականին ցեղասպանություն։ Բրավո, բրավո։ Ամենա թեմատիկ լավ որպես բար։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես պատրաստված եմ։ Մյուսը։ Ահա, մյուսը ես շատ փուլացա։ Արդեն։ Մյուսը արդյունքից է։ Ահա։ Ուրեմն ազգայնությունը մեր հաջորդ փուլն է։ Սա մեր վարչի ամենասիրած փուլը է, որտեղ ինքը խենթանում է ազգայնական բարերի համար։ Այո։ Մարդը պարում է ու պարի կեսից շարժումը մոռանում է ու շուտ ավարտում պարերը, ոչ պտի պարի վատ պարեցի, չէ։ Երկուս էլ վատ պարեցինք, չգիտեմ ինչ, եվ պարեքան փորձել ենք, շատ ենք փորձել, ուղղակի այդ պահին չգիտեմ ինչ երկուսից հետ եղավ, որ եթե ինքն է խառնում, ես էլ եմ խառնում, եթե ես եմ խառնում, ինքն էլ է խառնում, որտեվ երկուսս աշխատում ենք միշտ իրար հետ, երկուսս հետ ինչ-որ մի բան եղավ, որ երկուսով խառնեցինք, բայց փորձ կանգնեցինք, փորձեցինք շարունակել ինչ-որ բան։ Ես ասում եմ չար աչքեր երևի, որովհետև բեմադրեց օրինակ Շալախու Վալենտինտոնել, պարուսիցի համար ես ուղղակի այսպես է արել, որ ոչ մի բան հանգարճ չտեսնեմ, ինչ են պարում, մենք ստացանք 5-8 եւ 40 կլորթի վեր կարևորը, 50-ն է կլոր։ Չէ, մենք 40 ստացանք, ասկերությունը։ Հա, այո, 8 էլի 5 անգամ 8 40 Եվ այսինքն հավակնությունը, որ մենք հաջորդ փուլին հնարավոր է դուրս գայինք, արդեն փոքրին շատացել էր, բայց ամեն դեպքում մենք չխուսալեցինք, վերցրեցինք։ Մենք ամեն օր պարապում էինք նրանց։ Այո, անխաչեցի։ Այո, վերջի փուլը ուրեմն մեզ համար վերջի, որովհետև
պետք է դուրս գային արդեն ուտել եմ ստացան, ես անկեղծ զգացողություն ունեմ, ինձ է դու։ Որ դուրս ենք գալու։ Հա, որ դուրս ենք գալու։ Գում ենք, բայց այն 1% հույսը մնում է։ Մենք մի հետ որ խոսում էի, զանգում էին նրանք, ասում էին, հա, մենք դե ջան, ասում էին, որ տխուր չես։ Ասում էի, չէ, չէ, որ տխրեմ։ Ասում էի, լուրջ, տխուր չես, ասում էի, չէ, չէ, պրոբլեմ չկա, նորմալ է ամեն ինչ, բան։ Ուղղակի պիտի տես չլիներ, ասեցի, դե հիմա դարձա մրցույթ, հա, նորմալ է, պիտի տես լիներ։ Չնայած որ ես հոգեբանել եմ, պատրաստեցի ինձ ուղիկին դուրս գալու համար, ամեն դեպքում պարտավորեցնող էր, որ պետք է շատ լավ հանդես գայինք, այսինքն ինչքանով էր արդար, ինչքանով էր անարդար, դա այս մեկ այլ ինչ խանգարեց, որ վերջի փուլին, այո, շատ լավ, շատ ներկայանալ, ներկայացանք, նորից Արամ Խաչատրյան, մեզ դինդա, դուրս գայ երրորդ փուլին, այո, կամ չորրորդի ժամանակ ծանր կտաներ, անկեղծ եմ ասում, ինչի, որովհետև հենց առաջի փուլից հետո, երկրորդ փուլից հետո ես ահավոր մերվեցի երեխեքի հետ, իսկ իմ համար իրանց կորցնել այդ օրը, երեքշաբթի օրը, երկուշաբթի օրը փորձերին, ոնքոսքո փորձերի ընթացքում իրանց էլ չտեսնել պրոյեկտում կամ պրոյեկտում դու չկաս, արդեն չկաս, ինձ համար ահավոր ծանր կլիներ, ոչ թե ծանր կլիներ, որ ես ուզում էի հաղթել դրա համար, այլ նրա համար, որ երեխեքին ավելի քիչ եմ տեսնելու։ Ես խորին շնորհակալություն եմ հայտում բոլոր այն մարդկանց, ովքեր քվեարկել են Վարդան Հովսեփյան և Մելինե Կարապետյան զույգին, շատ շնորհակալություն, ուրեմն իրոք, մենք հատուկ ճիշտ ասած աշխատանք չենք, ամենաքիչ աշխատանք տանող զույգը, նաև կարելի է այսպես համանել, իսկ ովքեր գնահատել են, շատ շնորհակալություն։ Մի խոսքով մենք այն մարդիկ, ովքեր ընկերներ էին ուղղակի միջև նախագիծը։ Այս արա ես գիտեմ, որ իմ փորը մեծ է, էլի պիտի կտրվի։ Հա ոչինչ։ Բասի գոնե իջացնում ձեն լսեցի, գիտես էլի ձենից։ Ինչ որ ամեն ինչ խաղալով կոճակիդ հետ։ Անընդհատ ձենը է գնում։ Ես պրոբուկա բեր կարա։ Հա՞, պրոբուկա կարա։ Չափը թել է։ Ինչ արկա։ Հա լավ, ես զովանում եմ, ես կնեմ։ Ես սաս կանեմ։